Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներսում նոր կռվի թիրախ է հայտնվել ԿՊԱԿ-ները կուլիսային խոսակցություններում դժգոհում են, թե վերջին շրջանում Նիկոլ Փաշինյանը մեծ տեղ է տալիս նախագահ Վահագն Խաչատուրյանին։ ԿՊԱԿ-ները Փաշինյանի և Խաչատուրյանի այս մերձեցումը պայմանավորում են նաև նրանով, որ վերջինս միանգամից երես թեքեց իր նախկին թիմից, ՀԱԿ-ից առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանից և հոգով սրտով նվիրվեց Նիկոլ Փաշինյանին։ Գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է Սյունիքում հետարքի տրանսֆորմացիաներ են տեղ ունենում։ ԿՊԱԿ-ան պատգամավորները, որոնք նշանակման օրվանից լեզու չգտան մարզպետ Ռոբերտ Ղուկասյանի հետ, քանի որ նա լավ հարաբերություններ հաստատեց ընդդիմադիր համայնքապետերի հետ, այժմ իրենք են նույնը անում։ Մինչ մարզպետն արձակուրդում է, նրա աթոռին աչք դրած Դավիթ Դանիելյանը մի խումբ ԿՊԱԿ-ան պատգամավորների հետ շրջում է համայնքներում, շփվում ընդդիմադիր համայնքապետերի հետ։ Նրան ուղեկցում է Քաջարանի համայնքապետ Մամվել Փարամազյանը։ Իդեպ Քաջարանի համայնքապետարանը քաղաքի տոնի առիթով տոնական ձևավորումը վստահել էր պատգամավորի եղբորը, նկարիչ Արամ Դանելյանին, գրում է թերթը։ Հրապարակ թերթը գրում է Նիկոլ Փաշինյանի մոսկովյան այցով պայմանավորված քաղաքացիական պայմանագրի վարչության նիստը 3 չի կայացել։ Չնայած դրան արդարադատության նախարարի թեկնածուների առաջադրումներն ավարտվել են, նոր թեկնածուներ չեն կարող հայտնվել։ 2 թեկնածու կա՝ Արփիտ Դավոյան, Արյուսակ Ջուլհակյան։ Դավոյանը կարծում է, որ վարչությունում իր աջակիցները մեծամասնություն են, և Ջուլհակյանի համեմատ ինքն ուղղակի իրավաբանության գուրու է։ Ջուլհակյանն իրավաբանի կրթություն չունի, սակայն քաղաքացիական պայմանագրի վարչությունը կարող է անակնկալ մատուցել երկուսին։ Թեկնածուն համարվելու է ընտրված, եթե ստանան նիստի մասնակիցների կեսից ավելի ձայները, այսինքն 15 հոգանոց կազմով նիստի պարագայում 8 կողմ, ինչը այնքան էլ հեշտ չէ, մանավանդ եթե հույս ունենանք, որ ողջամտությունը դեռ չի լեկել քաղաքացիական պայմանագրին, այսինքն եթե որևէ մեկը չքվիարկի կամ ձեռնպահ քվիարկի, ապա ընտրությունը չի կատարվի և արջությունը կսպասի նոր առաջադրումների, գրում է թերթը։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով Նիկոլ Փաշինյանի վրա խնձոր նետելու քրեական գործը քննելու է Երևան քաղաքի դատավոր Արման Հովանեսյանը։ Հովանեսյանը դատական համակարգում աչքի ընկել իր օբյեկտիվ որոշումներով ու մշտապես առանց կաշկանդվելու բարձրաձայնել է դատական համակարգում տիրող իրավիճակը, գրում է թերթը։ Հետքը գրում է բնապահպանության նախկին նախարար ազգային ժողովի նախկին պատգամավոր Վարդան Այվազյանը, թեև Հայաստանում անցնում է ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանցման գործով, շարունակում է նոր գույք ձեռք բերել Հարևան Վրաստանում։ Այս տարի Վարդան Այվազյանը նոր բնակարան և կայանատեղի է ձեռք բերել Վրաստանի մայրաքաղաք Թիբիլիսիում։ Բնակարանն ու կայանատեղին Թիբիլիսիի կենտրոնական փողոցում են, նորակառույց շենքում։ Բնակարանը բավականին ընդարձակ է, 131.5 քառակուսի մետր։ Այվազյանի ձեռք բերած բնակարանը համաշխարհային բանկի և միջազգային ֆինանսական կորպորացիայի անմիջական հարևանությամբ է։ Բնակարանից բացի Վարդան Այվազյանը նույն շենքում ձեռք է բերել նաև երկրորդ հարկի կայանատեղիներից մեկը, 21 քառակուսի մետր տարածքով։ Այդ շենքում բնակարանների 1 քառակուսի մետրը $3,500 է վաճառվում, գրում է կայքը։